Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորդու Հայկ Սարգսյանի գործով նախաքննությունն ավարտվել է եւ 33-ամյա Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել սպանության փորձի համար, նա կալանավորված է։ Քնչական կոմիտեի հաղորդագրության համաձայն դեռևս 11 տարի առաջ 2007-ին հրազենային վնասվածքով Երևանի հիվանդանոցներից մեկն էր տեղափոխվել Դավիթ Սիմոնյանը։ Նույն օրը ոստիկանություն էր ներկայացել Արթուր Ղևոնդյանը, ներկայացրել ատրճանակ եւ հայտնել, թե այն գտել է իրենց շենքինքից մանկապարտեզից դեպի նկուղ տանող աստիճանների մոտ, որի հետ անզգույշ վարվելու հետևանքով կրակել է մարմնական վնասվածք պատճառելով ընկերոջը Դավիթ Սիմոնյանին։ Հարուցվել էր քրեական գործ, որը սակայն կարճվել էր, որոշվել էր Արթուր Ղևոնդյանին քրեական հետապնդման չենթարկել կողմերի հաշտության եւ բողոքի բացակայության հիմքով։ Նիկոլ Փաշինյանի առաջնորդած հեղափոխությունից հետո հարուցվեց նոր քրեական գործ, որի արդյունքում պարզվեց, որ Դավիթ Սիմոնյանին մարմնական վնասվածքը պատճառվել է ոչ թե անզգուշությամբ Արթուր Ղևոնդյանի կողմից, այլ նրան փորձել են սպանել, իսկ սպանության փորձն իրականացրել է Հայկ Սարգսյանը։ Նախաքննական մարմնի փոխանցումը Դավիթ Սիմոնյանն իրականում հրազենային վնասվածքը ստացել է Հայկ Ալեքսանդրի Սարգսյանի Երևանի կենտրոնում գտնվող բնակության վայրի նկուղային հարկում գտնվող սենյակում 2007 թվականի ապրիլի 1-ին վերջինիս կողմից արձակված կրակոցի հետևանքով։ Իրավապահները հայտնաբերել եւ արգրավել են ատրճանակը։ Ըստ իրավապահների, կենցաղային հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ է կրակոց արձակվել տուժողի որովայնի ուղղությամբ, պատճառելով կյանքին վտանգ սպառնացող առողջության ծանր վնաս, որովայնի խորոչի հրազենային միջանցիկ վիրավորման ձևով, լյարդի եւ աջ երիկամի վնասումով, աջ երիկամի հեռացումով, ուղեկցված հետ որովայնային հեմատոմայով։ Ազատության հետ զրույցում իրավապաշտպան Արթուր Սաքունցը կարծիք հայտնեց այն, որ քնչական մարմինները ավելի քան 1 ամսվա ընթացքում կարողացան բացահայտել տարիներ առաջ տեղի ունեցածը, նշանակում է, որ այս հանցագործությունը բացահայտված էր մինչև իշխանապողությունը։ Պարզապես իրավապահները չէին կարող այդ մասին բարձրաձայնել։ Սա ի՞նչ է նշանակում, որ ժամանակին 2007 թվականին քնչական մարմինների կողմից այդ փաստով կատարվել է բավական լուրջ քնչական աշխատանք, ուղղակի պարզապես եղել է քաղաքական հրահանգ, մեկ, երկրորդը դժողի վրա ամենայն հավանականությամբ ճնշում, որպեսզի քրեական գործը փակվի, այսպես կոչված, այսինքն ընթացք չտրվի։ Ուզում եմ շեշտել, որ բավական լուրջ տվյալներ են ձեռք բերվել, դատաբժշկական փորձաքննություններ, այսինքն փաստական հանգամանքներ, հակառակ պարագայում այսքան կարճ ժամկետում հնարավոր չէ լինի այդ գործը այսքան կարճ ժամկետում ավարտել։ Սաքունցը չի բացառում, որ գործը դատարան ուղարկվելուց հետո կկրկնվի Ռոբերտ Քոչարյանի կալանքից ազատ արձակման վերաբերյալ վերաքննիչ բողոքի պատմությունը։ Երկրորդ նախագահին կալանքից ազատ արձակած դատավոր Ալեքսանդր Ազարյանը նրա իշխանության օրոք աշխատել էր նախագահի աշխատակազմում, բացի դա նաև մարտի 1-ի գործով 9 դատավճիռ կայացրել։ Ուստի և շատերի, այդ թվում և գործը քննող հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի կարծիքով դատավորը կաշկանդված է։ Այնպես որ չգիտենք, թե այս գործով դատարանը, որը կընտրվի կամ կնշանակվի, ինչ առնչություններ է ունենալու, ասենք, Սերժ Սարգսյանի ընտանիքի հետ։ Սա մենք այնուամենայնիվ բացառել, որ հնարավոր ազդեցությունը չկա կամ չի լինելու, չեն կարող բացառել, բայց ես հստակ կարող եմ բացառել, որ չի լինելու քաղաքական իշխանության կողմից որևէ թելադրանք դատարանի նկատմամբ։ Անդրադառնալով Սերժ Սարգսյանի եղբորորդու քրեական գործի մանրամասներին, իրավապաշտպան Սաքունցը հիշում է ոչ վաղանցյալը, երբ ամենաթողություն էր և գործում էր ընտրովի արդարադատությունը։ Երբ որ օրենքի առջև, ուրեմն բոլորը հավասար սկզբունքը գործել է, ուրեմն քաղաքացիների նկատմամբ, բայց ոչ իշխանավորների նկատմամբ, ինչու՞ է նա միայն Սերժ Սարգսյանը։ Ես կհիշեցնեմ նաև նույն ռիսկան հայտնի Սուրեն Խաչատրյանը, հայտնի ուրեմն իր տարբեր բնույթի հանցագործություններով, որի մասին լրատվական միջոցները ժամանակին հրապարակում էին։ Իշխանապողությունից հետո իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվեցին նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի այլ մերձավորները՝ Սաշիկ Սարգսյանի մյուս որդին Նարեկ Սարգսյանը, երկու տարբեր քրեական գործերում է ներգրավված։ Դատախազությունը քրեական գործ է հարուցել 31-ամյա Նարեկ Սարգսյանի կողմից Երևանում բնակվող 49-ամյա տղամարդու ենթադրյալ առևանգման ու ծեծի դեպքով։ Քրեական գործը հարուցվել է 131 հոդվացի հատկանիշներով, այն է շահադիտական դրդ
հաղորդումներով մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ Մարդունար Ավանգելը, որը կատարվել է կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով։ 31-ամյա Արեք Սարգսյանը միջպետական հետախուզման մեջ է Մարտիրոս Սարյանի 14 գծանկարների հափշտակության գործով։ Մեղադրյալի կարգավիճակում են նաև Սերժ Սարգսյանի մյուս եղբայրը Լյովա Սարգսյանը, նրա որդին և դուստրը, ապօրինի հարստանալու հոդվածով։ Լյովա Սարգսյանը հետախուզվում է։ Սերժ Սարգսյանի եղբորտանը իրավապահները հայտնաբերել են շուրջ 7 միլիոն դոլարի ավանդի պայմանագրեր։